չէ, պիտի հուզվեի։ Հենց Նուբարաշեն անունն ենք տալիս, շատերը չեն իմանում Նուբարաշենը ինչ է կամ որտեղ է գտնվում, բայց երբ որ խոսում է Սովետաշենի մասին, բոլորին պարզ է դառնում, բայց ասոցացվում է ինչ-ինչ կառույցների հետ, դա կլինի աղբանոցը, քրեակատարողական հիմնարկը, գժանոցը ու ըստ այդմ էլ ստեղծում է իրենց վերաբերմունքը Նուբարաշենի նկատմամբ։ Եվ մենք փորձեցինք ստեղծել մի բազմադիսցիպլինար նախագիծ, արվեստային փառատոն, որը իր շուրջ կհամախմբի այս խնդիրներով զբաղվող արտիստների եւ որոնք իրենց աշխատանքները եւ մտահոգությունները կներկայացնեն այս նախագծի շրջանակներում։ Հիմա հասկանալու համար Նուբարաշենը, ընդհանրապես ինչ է Նուբարաշենը, մենք սկսեցինք ուսումնասիրել, արխիվները հետազոտել ու ազգային գրադարանում գտանք մի քանի հետաքրքրաշոր գրքեր։ Սա ուրեմն Աղաթոնի, Երվանդ Աղաթոնի գործն է, ըստ որի նա կազմել է Նուբարաշեն Ավանի տների հատակագիծը, թե ինչպեսին պետք է լինի Նուբարաշենը ընդհանրապես, ինչ կառույցներից պետք է բաղկացած լինի։ Փորձեցինք ավելի արվեստային սարքելու համար խաղալ անվան հետ, մեր անուն ընտրել նախագծին եւ անունը եղավ Նուբարարած։ Նուբարանը նշանակում է առաջին պտուղը համտեսել, ինչու Նուբարարած, որովհետեւ ինքն արդեն համտեսվել է, արդեն կառուցված է եղել եւ քաղաքական, տնտեսական, սոցիալական ինչ-ինչ իրողությունների պատճառով ինչ որ պատմություն է կերտել, մի պատմություն, մի երազանք, որը հիմա կարծես մղձավանջի է ենթարկվել, վերածվել։ Առաջին տարիների Նուբարաշենը մինչև ասենք 60-ական թվականները իրենց ներկայացնում էր ինչ որ առումով հայրենադարձության մայրաքաղաք։ Նուբարաշենը մտադիր են եղել կառուցել ներկայիս Լուկաշինի կողքը Սարդարապատի տեղանքում, հետո ինչ-ինչ պատճառներով, թե ուշացումների պատճառներով, թե այլ խնդիրների պատճառներով Նուբարաշենը կառուցվել է ներկայիս Նուբարաշենի տարածքում։ Իհարկե Նուբարաշենի կյանքը սկսած իր հիմնադրման պահից 30-ականների սկզբից մինչև Սովետ միության փլուզումը վայրիվերումներով է եղել, ինչ որ առումով զարգացումներ են եղել տնտեսական, սոցիալական կյանքի եւ ինչ որ առումով վայրընթացներ, այսինքն ստեղծումից 7 տարի հետո Նուբարաշենը վերանվանվել է Սովետաշեն։ Դա նշաններ են բանի, որ այդ նախնական բարյացկան վերաբերմունքը հայրենադարձության նկատմամբ, որ սովետական իշխանությունները դրսևորել էին, որի շնորհիվ ստեղծվել էր այդ ավանը, փոխվել է 37-38 թվերը մենք գիտեինք ինչ թվեր էին, դրանք ստալինյան բռնաճնշումների գագաթնակետներ եւ Նուբարաշենի պես ձեռնարկը ինքը իրենից ներկայացնում էր որոշակի ազգայնականության դրսևորում, որ 37-38 թվականներին, այսինքն մեծ բռնաճնշումների տարիներին սկսեց դիտարկվել իբրև քաղաքականապես վտանգավոր, ուրեմն գործունեություն եւ փորձեցին հետքերը ջնջել անվանափոխության միջոցով։ Սովետական տարիներին Նուբարաշենում շատ գործարաններ են եղել եւ տեքստիլի ֆաբրիկա եւ կոշիկի գործարան, գուցե նաեւ այլ գործարաններ։ Տարածքը, որտեղ մենք ընտրել ենք իրականացնել մեր նախագիծը, սովետական տարիներին, գուցե նաեւ 90-ական թվականներին ծառայել է կարի ֆաբրիկա, այնտեղ մարդիկ աշխատել են։ Դե ես ծնունդով, քանի որ Նուբարաշենցի եմ, այնտեղ եմ ծնվել, մեծացել, դպրոցս այնտեղ եմ ավարտել,
Մարդիկ ինձ գիտեն եւ դրանցից մեկը, որ Նուբարաշենի հարգված ընտանիք է ներկայացնում իրենցից եւ արվեստասեր է, առաջարկեց այն արտադրամասի տարածքը, որ անգործության է մատնված, որ կառուցվել էր վերակառուցման տարիներին, այդ տարածքը ինչ-որ ձևով կենթանացնել մշակութային առումով, որտեղ հնարավոր է այնտեղ նաև առևտրի կամ այդպես խաղային ինչ-որ վիճակներ զարգացնել։ Հակադիր ինչ-որ բաներ են այնտեղ տեղի ունենում, երբ որ մտնում ես կենտրոն, կենտրոնը սիրուն կառուցապատված է, այգի ունեն իրենք այնտեղ, նաև 15 թվականին, եթե չեմ սխալվում, կառուցվել է եկեղեցի, որը համայնքի համախմբման համար երևի մեծ նշանակություն ունի։ Շատ հետաքրքիր հակադրություն է աղբանոցը եւ կենտրոնը, որ այդքան մաքուր է։ Եթե մենք Նուբարաշենում ստեղծենք խոշոր ժամանակակից արվեստի կենտրոն, քաղաքական գործունեության մի մասը կվերցնենք մեր ձեռքը դրանով, որտեղ Երևանը կդառնա ատրակտիվ։ One of the last projects